Ֆրանսական շարժում է այս նախաձեռնությունը կանանց է պատկանում, կանայք են առաջին քայլն արել, իսկ ուսան գիտեք, որ մենք կանայք չենք։ Եվ նրանք, ու կնասեր, կնամեծարկասեր, նրանք հրավիրել են բոլոր հկների միավորվելու տագնապած իբրև մայրեր, իբրև քույրեր, իբրև հայկանայք, որպեսզի միավորվեն հետ շարժման մեջ, չարիքից ազատվելու համար պետք չի վերագրել որևէ քաղաքական կամ հասարակական ուժի այս շարժումը, պետք չի վերագրել։ Մենք ամբողջ օրը իրար միս ենք ուտում այս կամ այն հարցի համար վերջնական եզրահանգման գալու։ Այնպես եւ բաց է այս միասին շարժումը, եկեք միացեք, բոլորս միասին փորձենք ճարու դառնան գտնել այս ամենալերի վիճակի գներեք։ Այսօրվա դալիճը դրամատրաստին Արգելի ներկաներ, դիպչակի ես պարունայք, սիրելի արգելակիսներ։ Այսօր մենք նշում ենք Արցախյան ազատագրական պայքարի 35 ամյակը։ 35 ամյակ, որ մենք ունենք հաղթանակած բանակ, հաղթանակած ուժբանակ։ Եվ հիմա այս 35 տարվա հեռավորությունից, որ նայում ենք ետ, ուզում ենք հասկանանք վերջին հաշվում ինչն էր այն խնդիրը, որ սկսվեց Արցախի ազատագրական շարժումը։ Պատճառը հաստատապես մեկն է։ Այս ժողովուրդը, արցախահայությունը գիտակցեց, որ Արցախը կանգնած է ցեղասպանության եզրին։ Ցավով արձանագրենք, որ 35 տարի հետո այսօր հայ ժողովուրդը նորից կանգնած է արցախյան մեր հայրենակիցների ցեղասպանության առջև։ Թուրք մոլագարը երբեք չի զսպվելու, թուրքը բարեկամ չի լինի հայի հետ, դա անքննարկելի է, դա գենետիկական հակասություն է։ Այսօր մեր 120,000 քույրերն ու եղբայրները, մեր հայրերն ու մայրերը, մեր զավակները գտնվում են շրջապատման մեջ, գերության մեջ և կրկին կանգնած են ցեղասպանության առջև։ Սա պետք է մենք հասկանանք, որ այս ազգադավ իշխանությունների վարած ոչ թե ապիկար, այլ դավաճանական քայլերի արդյունք է։ Ես խնդրում եմ որևէ մեկը սրանց հակառակ չփորձի քննարկել որպես անգրագետ, ապիկար, անկորտ և այլն։ Սրանք 28 թվականից եկան իշխանության, որպեսի հայ ժողովրդի մինչև վերջ կործանել կամ դնել թուրքի ոտքի տակ։ Սա իրենց գենետիկական նպատակն է եղել, որովհետև դրանք դուրս հարվածակ են այս իշխանությունը։ Եվ հիմա քննարկելով, թե մեր անելիքը որն է, մեր անելիքը երբեք հիշողություն չի կորցնել։ Այս ազգադավները ամեն ինչ անում են, որ կորցնեն մեր հայի հիշողությունը։ Մոռանում են, որ հայը ոչ թե հարյուրամյակի, այլ հազարամյակի հիշողություն ունի։ Եվ այդ հազարամյակի հիշողությունը թույլ չի տա, որ մենք թողնենք ու տեսնենք Արցախ Ադրբեջանի կազմում։ Հայ հիշողությունը թույլ չի տա, որպեսզի մենք հասկանանք, որ հայ ժողովուրդը պետք է ծնկի գա Թուրքիի առաջ, չի կարող այդպես լինել։ Եվ մենք պետք է ազգությամբ հաստատապես ոչ թե սրանց համստարություն կայտնենք, ոչ թե հրաժարական պահանջենք, այլ սրանց կվռնդենք իրենց ազգերի, ոչ միայն իրենց սենյակից, այլև Հայաստանի ծուրքերի։ Սիրելի բարեկամներ, այս հիշողության առումով ես ցանկանում եմ մի քանի կոնկրետ ասված մտքեր, որ կարծես թե մեծ համար դերքին էլի մոռացության ընդարվել։ Նախորդության պայմանագիրը ստորագրելուց հետո դավաճանական պարտության մեր ազգի բանակի, մեր ամենամարտունակ բանակի տանելուց հետո սկսեցին պոպուլիստական հայրենատար նոր քայլեր ձեռնարկել, իդեպս դեմոկրատիայի դեմիլիտարիզացիա։ Տարիք ես անընդհատ այդ խոսվեց, բայց կարծես թե մի տարի որևէ մեկ ազգացի չի պատրաստվել։ Այս տարակները այնքան առապարեցին հայ ժողովրդին, որ որոշեցին, որ պետական սահմանը որոշում է տարածքային, վարչատարածքային բաժանման մասին 10 թվականի օրենքի շրջանակներում։ Այնքան են առհամարում հայ ժողովրդին, որ մինչև այսօր չասեցին, դե որ կարտեզներով են քննարկում հայոց սահմանը, որտեղից սկսում, որտեղի ավարտում։ Ասել են նրան, որ երկինը ներկայացնող այս տահակը հայտարարում է, որ թող Ադրբեջան ասի, որտեղ է հայոց սահմանը։ Այնքան ազգակործան քաղաքականություն վարելով հանդես, նա հայտարարում է, որ հարկի քաղաքապահ ուժերը տեղյակ չեն հայոց սահմանի մասին։ Եվ ազգային ժողովի բարձր անդամներից հայտարարում է, որ եվրոպական դիտորդները գիտեն, որտեղ է հայոց սահմանը։ Միաժամանակ նշելով, որ հայոց սահմանը ասել է ինքը և Ալիևը եվրոպական խորհրդի ղեկավարության։ Այդ ինչ սահմանի մասին է ասել, որևէ մեկը ստերյակ է, իբրև թե դիվանագիտական գաղտնիություն։
Diavana kita ka gaplucian kaili ta na petor petor Hayastani hoga damasul metishnamo. Chpete moranda. Ima hayo samandiri aruvo. Vechi hashvo. Yete hoxumen irakanaste demarkatsa demilitatsa. Samanakatsum samanazato. Vorte etasisvo. Sunikian hatpaste vor hansare etishnamo. Da, mente etishnamo. Tavushi, genarkuniki, Sisiani, Sunichi, Kapani, Hatfastelu, Vagatavushi, Jod, Juvene, Hansun, Michel Mazan, Cela, Tigrana, Cela, Pana, Norveța, Hansle. Ai un franca în cea mai parte de stepsum, Antara, Michel, Pana, Cnelo. Vore de mepici, asunta. E vima mea consume, ca aguțam, dar așa ceam pase, mece, nervusul. Asta acnele. Ca aguțam, pai mâna, ghistura, vezi, dar așa cum e cea mai cel, Tarascai n-am văzut cea ca nu sunt aterbeceana ca ieri. Tarascai n-am văzut cea ca nu sunt cea la șerde și am cam verșina ca la pes, ideea va cam pasta atâta în așa vei arsa fi în capul țunit. Arsa pe țunit. E viabșec, tocmai, turchii treaba cu țean ta. Ca luțean, dar așa cea mai arta ai tu sună, da, te la dervoase, aterbecean de turca ca în cam de micropli. Med jamana ciune. Med cartel farine, arat ceasul, amen or, aș ișcanu și pe dreptele lor, dreptele lor, e veta vară lor, mei gertire, pa nu mei curțan mă. Mei el jamana ciună, e vima mei jamana că aș ca tună iroc i vâna smez. Hete va par ies hărțumă, ies ara cearte mă. Dur zgar ies a chensul ira vicea chi. Cărnar chel miai mia stacan hai asta ni percuțea în masin. Dur zgar cu sacțacan ca în hâmbani șaeliți ierbelor vorbe ca va pariți. Մենք միասին հաստատապես կվարունդենք այս ապիկարներին։ Եվ դու մարդ ենք հայոց աշխարհը ցուրկելու։ Շնորհակալ եմ։